Բարի լույս հայրը շարունակվում է Փան Արմենյանի եթերում, մենք ուրախ տրամադրությամբ ու դրական լիցքերով շարունակում ենք մեր եթերը։ Մինչև արդեն գովազդային դադարը ես նշեցի, որ Հայաստանը այս տարի մասնակցելու է Միս տիեզերք գեղեցկության խոշորագույն մրցույթին, այն մրցույթում մեզ ներկայացնելու է Հայաստանը Մոնիկա Գրիգորյանը, ով մրցույթի հայաստանյան համակարգողի Միս Հայաստան 1997 թվականի Գոհար Հարությունյանի միաձայն ընտրությամբ է տեղի ունեցել։ Գեղեցկուհին արդեն հայկական համացանցի ամենասիրելի աղջիկներից մեկն է, նրան սատարում են տասնյակ հազարավոր հայեր և նրա մասին գրում լրատվամիջոցները։ Երկու գեղեցկուհիները այժմ մեզ հետ Երևանից ուղիղ տեսակապով են։ Բարի առավոտ Գոհար, ողջույն Մոնիկա, ինչպես եք։ Հրաշալի, դուք ինչպես եք։ Մենք ևս լավ, Գոհար ժամանակը ձեր կողքով է անցնում և իհարկե դժվար է պատկերացնել, որ 97 թվականից այսքան երկար տարիներ են անցել, եթե լուսանկարներով կամ կադրերով այժմ հնարավորություն ունենք անգամ տարբերությունը ցույց տալու, վստահ եմ դժվար կգտնենք այդ տարբերությունները։ Մոնիկա, ձեր գեղեցկությունն էլ արդեն հասցրել են գնահատել բոլորը։ Ինչպես եք պատրաստվում մրցույթին նախ առաջին հերթին։ Ներկա պահին, քանի որ շատ քիչ ժամանակ ունենք, ներկա պահին ավելի խիտ գրաֆիկով ենք աշխատում։ Հիմա աշխատում ենք մեր հագուստների վրա, երևանյան տեսներն ենք փորձում տարել, ազգային հագուստ, նկարում ենք մեր վիդեոները, որպես ուղղակի Միս տիեզերքին, ու այդպես փորձում ենք։ Գոհար, ընտրությունը քոնն էր, Մոնիկային ընտրել ես միաձայն և այդ հնարավորությունը քեզ տվել են մրցույթի կազմակերպիչները Միս տիեզերքի, քանի որ քովիդով պայմանավորված յուրաքանչյուր երկրում նախընտրական ազգային փուլ չէր անցկացվում, այդ հնարավորությունը դու ունեցար։ Ինչով Մոնիկան քեզ գրավեց, բացի իհարկե այն ակնհայտ արտաքին տվյալներից, որ այժմ տեսնում ենք մենք։ Այո, երբևիցե այսպիսի դեպք չի եղել, որ ես ինքս ընտրություն կատարեմ, քանի որ անգամ ժյուրիի կազմում չեմ ներգրավում ինձ, բայց քանի որ Մոնիկան նախ առաջ երկրորդ տեղն էր գրավել մեր Միս աշխարհ-Արմենիա մրցույթում եւ անգամ այն ժամանակ շատ էր սիրվել թե հեռուստադիտողի, թե հանդիսատեսի կողմից եւ Մոնիկան նաեւ պատրաստվել է Միս Շարլ մրցույթին մասնակցելու համար, որը պետք է տեղի ունենար Վիետնամում եւ ունի շատ լավ սպորտային կազմված անգլերենի լեզվի տիրապետում, որոշակի առումով անցել էր ինտերվյու քոչինգը, որը շատ պետք է Միս տիեզերքի համար, այսինքն այդ ամենը կշռելով, այո, միանձնյա էր որոշումը, բայց ինձ նաեւ օգնում էր այդ բոլոր հանգամանքները, որը ես հաշվի առա եւ հպարտորեն կարող եմ ասել, չսխալվեցի, չնայած այս տարի նույնպես պետք է տեղ ունենա եւ ազգային մրցույթ, եւ Միս աշխարհի համար, եւ Միս տիեզերքի համար, այնպես որ արդեն իսկ սկսել ենք աշխատանքները, կաստինգները այս տարվա 2021-ի համար, քանի որ սա դեռևս Miss Universe 2020-ն է։ Գոհար 1997 թվականից երկար տարիներ են անցել ու գեղեցկության չափանիշներն էլ փոխվել են։ Դուք երեք ամենահայտնի Միս Հայաստաններից մեկն եք եւ երևի թե ձեզնից հետո ընդամենը մի անգամ եղավ, երբ աղջիկը դարձավ համահայկական գեղեցկուհի, մյուս բոլոր տարիներին մրցույթը հավանաբար կարելի է նաեւ ձախողված համարել։ Շատ բաներ են փոխվել այդ տարիներից հետո, եթե հիմա մենք տեսնում ենք որոշակի ներարկային, էսթետիկ գեղեցկության միջամտություններ, անգամ պլաստիկ միջամտություններ, ապա ձեր տարիներին դա ոչ միայն հակացուցված էր, այլ նաև հեղինակություն չէր բերում մրցույթի կազմակերպիչներին։ Ինչպիսին է իրավիճակը այս տարի եւ այս տարիներին եւ արդյոք մեր մասնակիցը այդ առումով չի դիմել միջամտությունների։ Շատ լավ հարց եք տալիս մեր ընդհանրապես Հայաստանում մրցույթների պատմությանը, քանի որ երբ որ ես սկսեցի կազմակերպել, երբևիցե Հայաստանը չէր մասնակցել Միս աշխարհ եւ Միս տիեզերք ամենահեղինակավոր մրցույթներին։ Կարևոր էր ինձ համար եւ աղջիկներին տալ հնարավորություն այդ հարթակի վրա գտնվել եւ ներկայացնել Հայաստանը եւ Հայաստանին տրամադրել նաեւ այդ կարևորագույն գովազդը, որովհետեւ ամենաշատ դիտումները ունեն հենց այս երկու մրցույթները։
Այո, չափանիշները փոխվել են, բայց ես այդքան չէի ասի միջամտությունների մասին, ինչքան ավելի շատ չափանիշների մեջ փոխվել է այն հանգամանքը, որ ուշադրություն են դարձնում հենց նրան, թե գեղեցկուհին ինչ օգուտ է բերում իր տիտղոսով։ Նայում են ինչպես է նա կարողանում հաղորդակցվել, ինչ մտքեր ունի, ինչ նախագծեր, ծրագրեր ունի, ինչպես է նա ոգեշնչում իր հասակակիցներին եւ կանանց առհասարակ։ Դա է պատճառը, որ ես կարծում եմ չափանիշները փոխվել են դեպի այդ ուղղություն եւ ոչ թե դեպի պլաստիկ միջամտություններ։ Իհարկե կա մի գաղափար, որ աղջիկները պետք է լինեն ինքնավստահ եւ եթե կա փոքր շտկում, որ պետք է անել, որ մասնակիցը լինի ել ավելի ինքնավստահ, ապա դա արգելված չի։ Դրա համար ստուգում են բոլոր նկարները, լուսանկարները, վիդեոները համեմատելու համար, թե տվյալ մասնակիցը արդյոք դիմել է շատ միջամտությունների, թե պարզապես մի փոքր շտկում է արել ել ավելի ինքնավստահ լինելու համար։ Մոնիկա Լողազգեստով մրցույթի փուլից հետո ամենակարևոր փուլը իհարկե դա ինտելեկտուալ հարցի կամ շփման փուլն է, որը ոչ միայն հնարավորություն է տալիս մարդուն իր ինտելեկտը ցույց տալու, այլ նաև դա անմիջապես փոխանցում է աղջկա խարիզման կամ դրա բացակայությունը։ Ինչպես եք պատրաստվում այդ փուլին։ Վստահ եմ, որ դա ամենապատասխանատունը նաև ձեզ համար, որովհետև հատկապես այս տարի, եթե իհարկե ձեզ հաջողվի հասնել այդ փուլին, բոլորը մատները խաչած սպասելու են, թե ինչպիսին է լինելու ձեր հարց ու պատասխանի փուլը, որովհետև այս տարի յուրաքանչյուր հայի համար պատասխանատու տարի է։ Այդ փուլին կա արդյոք մեթոդ ձեզ համար պատրաստվելու կամ ինչ ակնկալիքներ ունեք այդ փուլից։ Մեկ ինտերնետ արդեն տվել են օնլայն, բավականին հաջող է ստացվել։ Հիմա գիշեր ցերեկ պարապում ենք ծրտում գտնվող խաչերի հետ, եւ իրանք ինձ օգնում են ավելի ինքնավստահ, ավելի ճիշտ խոսել եւ խոսքը ճիշտ է հասցնել։ Կարծում եմ փորձի պակասն է ինձ մոտ, եւ ես դրա վրա աշխատում եմ եւ պատրաստ եմ Հայաստանը հավաքելիս ներկայացնելու։ Դուք շատ գեղեցիկ ու ինքնավստահ եք խոսում, վստահ եմ, որ եթե այս նույն տրամադրությունը պահպանվի մրցույթում, ապա ձեր խարիզման կգնահատեն նաև եւ հեռուստադիտողները եւ նաև ժյուրին։ Գոհար, ձեր հաջողությունների մասին, դուք միակ հայուհին եք գեղեցկության մրցույթներից, ով կարողացել է միջազգային փաստորեն հարթակներում հաջողություն ունենալ եւ դրանք զուտ վերամբարձ հաջողություններ չեն, այլ շոշափելի Miss ԱՊՀ, որը այդ տարիներին խոշորագույն մրցանակներից մեկն էր, եւ նաեւ ձեր կարիերայի որոշակի փուլում դուք բնակվել եք Միացյալ Նահանգներում ու ուշադրություն հեռուստադիտողների համար աշխատել ոչ ավել, ոչ պակաս Մայքլ Ջեքսոնի հետ, նրա հետ նկարահանվելով գովազդային արշավում։ Եվ սա պարզապես մասսայական նկարահանում չէ, այս գովազդային արշավում կային երկու հոգի՝ Ջեքսոնը եւ Գոհար Հարությունյանը։ Սա դեռևս չգերազանցված արդյունք է որևէ գեղեցկու կամ որևէ մոդելի համար Հայաստանում, եւ սա ֆանտաստիկայի ժանրից է։ Ինչ կասեք այդ տարիների մասին, Գոհար։ Այո, պատիվ եմ ունեցել ներկայացնել Հայաստանը եւ թագեր բերել, կնշեմ, որ նաեւ 2010 թվականին դե արդեն ամուսնացած լինելով ես հաղթեցի Mrs. Globe մրցույթում ամուսնացածների համար եւ այո, ես շատ երջանիկ եմ, որ այդ տարիներին ունեցել եմ հնարավորություն մասնակցելու եւ ազգային մրցույթին, եւ միջազգային, եւ հետագայում Սփյուռքի մեր հայրենակիցները օգնեցին ինձ գալու ԱՄՆ աշխատելու, փորձելու ինձ նաև մոդելային կարիերայում եւ այո նաև հայերի օգնությամբ էր, միջնորդությամբ էր, որ այս նկարահանումը տեղի ունեցավ MLS լիմուզին սերվիսի համար։ Իրոք տարիներ հետո եմ ավելի շատ գնահատել, որտեղ այդ տարիներից շատ բաներ էր կատարվում եւ իրոք հրաշալի պահեր էին։ Լավ, թեմայի հետ կապ չունի, բայց չեմ կարող ինձ ներել, եթե չհարցնեմ։ Ինչպիսին էր Ջեքսոնը։ Ջեքսոնը ով էր իրեն ավելի աստղային պահում, դուք Գոհար, թե Ջեքսոնը։ Առաջինը, որ ես հիշում եմ, նախ զարմացա, որ առանց ձեռնոցի էր ներկայացել, երկրորդը, որ ինքը շատ նուրբ ձայն ուներ, շատ
ամաչկոտ էր, ինքը ամաչեց, որ ես իրենից բավականին բարձրահասակ էի, դրա համար ինձ նստացրեցին լիմուզինի մեջ, սցենարը փոխվեց, մենք իրար կողք չէինք կանգնել, միայն ավտոմեքենայի մեջ էինք նստել եւ ինքը օգնում էր ես իբրև թե դուրս գամ։ Ես խղճացի մի փոքր, բայց շատ ուրախ էի եւ անընդհատ հաճախություններ էր անում, ասում էր շատ գեղեցիկ մեյքափ ունեք։ Ցավոք սրտի ես սառն էի, շատ չէի կարողանում զրուցել, չգիտեի ինձ ինչպես պահեմ, որ ինքը չկաշկանդվի եւ այդպես մի 3 ժամ տևած մեր նկարանումները։ Շատ լավ, մենք այժմ պետք է ընդհատվենք կարճատև գովազդային դադարը, որից անմիջապես հետո կվերադառնանք մեր հիմնական թեմային։ Միս տիեզերք գեղեցկության մրցույթում այս տարի ներկայացնում է Հայաստանը գեղեցկուհի Մոնիկան, ով արդեն իսկապես հասցրել է միանշանակ դրական կարծիքների առիթ հանդիսանալ, սա այն եզակի ու բացառիկ դեպքերից է, երբ մեր գեղեցկուհու վերաբերյալ կարծիքները չեն մեկը մյուսին հակասում, բոլորը գոհ են մեր ազգային ընտրությունից։ Ինչպիսին է լինելու մրցույթի նախապատրաստական եւ արդեն բուն մրցույթային փուլը, կիմանանք կարճատև դադարից հետո։ 10:30 րոպե եւ մենք շարունակում ենք մեր ուղիղ տեսակապը դեպի Հայաստան, Երևան, որտեղ Միս տիեզերք գեղեցկության մրցույթում այս տարի Հայաստանը ներկայացնող Միս տիեզերք Հայաստան մրցույթի հաղթողն է Մոնիկա Գրիգորյանը եւ նրա հետ մեր զրույցին է միացել նաեւ Միս Հայաստան 1997 թվականի հաղթողը, ով Հայաստանը ներկայացրել է մի շարք միջազգային այլ մրցույթներում եւս Գոհար Հարությունյանը ամենահայտնի հայ գեղեցկուհիներից մեկը։ Աղջիկներ, խոսենք նաև նախապատրաստական փուլի մասին։ Մոնիկա, բոլորը մտածում են, որ այժմ դու առավոտից երեկո մարզվում ես, քեզ տանջում դիետաներով, արդյոք դա այդպես է։ Մարզվում եմ, ես չեմ տանջվում, որովհետև հնարավորություն չկա, գտնվում եմ իդեալական, ոչ իդեալական, բայց գտնվում եմ նորմալ վիճակում մարզվում ես եւ դիետաները ընդհանրապես չեն պահում, ուղղակի փորձում եմ հետևել ինքնիս սննդակարգին, հնարավորինս առողջ սնունդ եմ փորձում ուտել, որովհետև պատրաստում եմ մրցույթի եւ պետք է իդեալական ներկայանալ, այդպես։ Մոնիկա, իհարկե շատ կարևոր է երեկոյան զգեստը, շատ կարևոր է լողազգեստով փուլում չշփոթվել կամ ինքնավստահ լինել, թեև դա վստահ եմ, որ դժվար է լինելու քեզ համար, որպես հայուհի, բայց այնուամենայնիվ տարազով, ազգային հագուստով փուլը նաև ողջ աշխարհի ուշադրությունն է գամելու էկրաններին, մի փոքր այդ հագուստների հետ կապված, ինչպես եք ընտրում հագուստները, ինչ նախապայմաններով եք առավելություն տալիս այս կամ այն դիզայների կամ այս կամ այն տարածաշրջանի տարազին։ Շատ լավ։ Տարազը լինելու է Շուշիի տարազը, մեծ աջակցում է Տերամշակութային կենտրոնը։ Ներկայացնում ենք Շուշիի տարազը, Շուշիի պատմությունը, եթե ֆորմատը իհարկե թույլ տա, ունեմ շատ գեղեցիկ տարազ, այսօր էլ փորձել են եւ շատ գեղեցիկ է լինելու, եւ իր մեջ շատ մեծ պատմություն ունի։ Երեկոյան զգեստը ինձ համար կարելի է Ֆիլիպինցի Քրիստիան Ռեգալդան, պետք է մեկնեմ Մայամի եւ այնտեղ փորձեմ։ Իսկ լողազգեստը դեռ չգիտեմ ինչ կհատվում, բայց կգրեմ լողազգեստ անպայման, որովհետեւ պետք է ցույց տանք հայ կնոջ հայկեղեցկությունն համարձակությունը։ Ինչպես ես Գոհար նախապատրաստում Մոնիկային այդ մրցույթային փուլերին։ Դու գիտես գեղեցկության մրցույթների մասին ավելին, քան որևէ մեկը, եւ վստահ եմ, որ կուլիսային այդ ինտրիգները, մրցակցությունը իր նաեւ ազդեցությունը ունենում է տրամադրության վրա, իսկ տրամադրությունը անմիջապես ազդեցություն է ունենում մարդու աչքի փայլի, նրա ինքնավստահության եւ բեմական կեցվածքի վրա։ Որոնք են ամենակարևոր խորհուրդները, որ տվել ես Մոնիկային։ Իհարկե ամենաառաջինը շատ ճիշտ նկատեցիք, որ մեր հայուհիներին մի փոքր պակասում է համարձակությունը, ինքնավստահությունը, մենք առաջին հերթին դրա վրա ենք աշխատում եւ արդեն Մոնիկան 2 տարի է պատրաստվում, արդեն մրցույթային կյանքով է ապրում եւ շատ ձեռք է բերել մեծ համարձակություն։ Իհարկե ամենաառաջինը, որ մենք անում ենք, դա այդ նույն ինտերվյու քոչինգն է, որ անում ենք շատ լավ մասնագետի հետ,
Նաև դեպի դասընթացներ են, որպեսզի բեմի վրա կարողանա շատ ճիշտ ներկայանալ իր բեմական կեցվածքն ու քայլվածքն ենք մշակում։ Դե ինչպես որ նշեց դեպիլեն սպորտը, որովհետև լողացվեցի փուլում շատ կարևոր է սպորտային ֆիթնես կառուցվածք, դրա վրա ենք աշխատում եւ պետք է գովեն մասնակցին մեր բոլոր հայության մասնակցին պետք է գովեն, որտեղ Մոնիկան շատ համարձակ ինքնավստահ է, շատ ինքնուրույն է, պարտաճանաչ է իր հետ ուղղակի մի մեծ հաճույք էր այս ամբողջ ճանապարհը անցնել եւ պատրաստել մրցույթին։ Եվ իհարկե այնտեղ քանի որ շատ մասնակիցներ են լինելու, դա կարող է մթնոլորտ ճնշող լինել, որովհետև բոլորն են գեղեցիկ տանից եզերքն է։ Իհարկե ես զրուցում եմ Մոնիկայի հետ, որպեսզի նա կենտրոնանա միայն իր ելույթի վրա եւ մտածի, որ ինքը ամենագեղեցիկն է, որտեղ հենց այդպես պետք է ներկայանալ։ Եվ ես շատ շնորհակալ եմ մեր հայերին, ովքեր լավ մեկնաբանություն են թողել, քանի որ դա շատ կարևոր է մասնակցի համար, որպեսզի Օրինակ ես չեմ հասկանում, ինչպես կարելի է վատ մեկնաբանություն թողել, հատկապես հայ աղջկա լուսանկարի տակ։ Շատ դժվար է պատկերացնել, թե ովքեր են այն մարդիկ, ովքեր Ես դժվարանում եմ պատկերացնել, թե ովքեր կարող են վատ մեկնաբանություն թողել երիտասարդ հայ աղջկա լուսանկարի տակ, կամ ովքեր կարող են Հայաստանը ներկայացնող աղջկան մրցույթից առաջ կոտրել կամ վատ մեկնաբանություններ գրել, նրանց օրինակ շարժառիթների մասին կարելի է երկար մտածել։ Ես չգիտեմ ով է որոշել Շուշիի տարազով ներկայանալու փաստը, բայց դրա համար եւս շնորհակալություն, դա իսկապես խելացի մոտեցում է եւ կարող է աշխարհին եւս մեկ անգամ իհարկե ակնարկել Շուշիի հայկական լինելու մասին։ Գոհար Միս Հայաստան մրցույթի մասին։ Տարիներ առաջ ձեր ոսկե ժամանակաշրջանից հետո քո Անգելինա Բաբաջանյանի, Լուսինե Թովմասյանի եւ այլն մրցույթը դրանից հետո հեղինակազրկվեց միջազգայինորեն եւ այն արդեն Հայաստանում նաեւ կորցրեց իր արդիականությունը, որովհետև կազմակերպիչները իջեցրեցին չափանիշները եւ այն դարձրին հումորային նախագիծ, այլ ոչ թե գեղեցկության նախագիծ։ Ձեզ համար վստահ եմ, որպես այդ մրցույթների թագուհի կամ թագուհիներից մեկը ցավ էր հետևել այդ հեղինակազրկվող մրցույթին, որը ձեր տարիներին ամենադիտվողն էր եւ ամենաայսպես սպասվածը։ Կապը ամենահետաքրքիր հարցի պատասխանի դեպքում ընդհատվեց, հուսանք, որ դա տեխնիկական պատճառ էր, այլ ոչ թե Գոհարը չցանկացավ պատասխանել հարցին։ Հիշեցնեմ, որ 1996 թվականից ի վեր Հայաստանը այս մրցույթը անցկացնում է, մեր առաջին գեղեցկուհիները ֆանտաստիկ էին, Անգելինա Բաբաջանյանը, Իրինա Թովմասյանը, Գոհար Հարությունյանը, Լուսինե Թովմասյանը համարվում են Միս Հայաստան մրցույթի ոսկե ժամանակաշրջանի տիտղոսակիրներ, որից հետո մրցույթը հեղինակազրկվեց միջազգայինորեն։ Հարցը հետևյալն էր, Գոհար, ձեզ համար ցավալի չէր հետևելու մրցույթի անկմանը։ Ինձ համար սարսափելի ցավալի էր եւ ունենալով 5 երեխա ես նախաձեռնեցի այս իրոք դժվարագին աշխատանքը, որովհետև ժամանակին ես եմ ունեցել այդ հարթակը եւ ես ցանկանում եմ, որպեսզի հիմա նույնպես աղջիկները ունենան այդ հնարավորությունը, բայց փաստորեն այնքան էր հեղինակազրկվել մրցույթը, որ մեր աղջիկներին շարունակում էին քնովել եւ նվաստացնել, ես ցավով էի դիտում մեր ժամանակ նույնպես 1 տարի այդպես եղավ, միջև հիմա սովորեցին եւ սկսեցին գնահատել, հասկացան, որ միևնույնն է մեր երկրի աղջիկներն են, եթե ուրիշ երկրների աղջիկներ մասնակցում են, ներկայացնում են իրենց երկրները, ապա մեր աղջիկները նույնպես պետք է ձեռք բերեն։ Սա Գոհար, ներողություն ընդհատելու համար, սա պետք է ունենա պետական կարևորություն, այսինքն ինչպես ենք մենք օլիմպիական մրցույթների ուղարկում մարզիկների, ովքեր ներկայացնում են մեր երկիրը եւ նաեւ մրցանակային տեղեր բերում, սա եւս ըստ աշխարհի բոլոր քաղաքակիրթ երկրների տրամաբանության Հայաստանը ներկայացնելու, երկիրը ներկայացնելու լավագույն հարթակներից մեկն է եւ պետությունը անձամբ պետք է շահագրգռված լինի միջազգային PR-ի այս բացառիկ հնարավորության համար, որովհետեւ աշխարհի ավելի քան 40 երկրներ ցուցադրում են մրցույթը ուղիղ եթերում հեղինակավոր համերգասրահից եւ սա արտաքին PR-ի լավագույն հնարավորություններից մեկն է։ Այ դուք պետական աջակցություն տեսնում եք այս առումով։
Ես բազմիցս անգամ դիմել եմ, երբ որ մենք սկսեցինք մշակույթի եւ սպորտի նախարարությունների հովանու ներքո, սակայն հեղափոխությունից հետո բացարձակ մենակության մատնվեցի եւ ինքնուրույն եմ կարողացել այս բոլոր հոգսերը հոգալ։ Իրոք շատ դժվար է, երբ որ ժողովուրդը հեղինակազրկում է եւ դու փորձում ես բարձրացնել մրցույթը, բայց ես լավատեսորեն եմ աշխատել, մեծ ջանքեր են պետք եղել, որպեսզի մենք վերականգնվենք եւ հասնենք այս մակարդակին, քանի որ ես չէի ուզում բաց թողել Միս Աշխարհի եւ Միս Տիեզերքի այդ արտոնագրերը, որոնք հենց ինձ ընձեռնվեցին, հենց ինձ վստահվեցին եւ ես տեսել եմ ինչ երազանքով են մեր մասնակիցները գալիս եւ ցանկանում բարձրանալ մեծ բեմեր։ Եվ ես հույս ունեմ եւ երազում եմ, որ մի օր մենք տուն Հայաստան ենք բերելու Միս Տիեզերքի կամ Միս Աշխարհի թագ, որպեսզի ամբողջ աշխարհը խոսի մեր մասին։ Այո, դա եւ Օլիմպիադայի մակարդակին է եւ Եվրոպեսիլի շատ մեծ բարձր հարթակ է մեզ համար եւ Իրանին, որ պետական մակարդակով հասկանան դա եւ աջակցեն, որպեսզի մեզ մոտ էլ ավելի շատ մասնակիցներ լինեն, ավելի մեծ լայն ընտրություն լինի, ավելի պատրաստված աղջիկներ ունենանք, ներկայացնենք ավելի բարձր մակարդակով։ Իսկապես շնորհակալ ենք քեզ հատկապես Գոհար, այն պարզ պատճառով, որ ունենալով գեղեցկագույն մեծ ընտանիք, 5 երեխա, ես առիթ եմ ունեցել լուսաբանելու նաև քո գեղեցիկ ընտանիքը, թեև այն ժամանակ դեռևս այդքան համալրված չէր կազմը, բայց իսկապես այդ ամենի հետ մեկտեղ այս մրցույթով եւ հայաստանյան Միս Հայաստանով լրջորեն զբաղվելը ֆանտաստիկա է ձեզպես կնոջ կողմից, որի համար շնորհակալ ենք բոլորս, որովհետև բոլորս քաջ գիտակցում ենք եւ հասկանում ենք հատկապես առաջին իսկ տարիներից ծանոթ լինելով մրցույթին եւ աշխատելով գեղեցկուհիների հետ, որ դրանում անգամ 10 դրամի օգուտ դուք ունենալ չեք կարող եւ դա պարզապես իհարկե անձնվեր աշխատանք է։ Մոնիկա, ձեզ մաղթում ենք հաղթանակ, որովհետև դուք դրան արժանի եք, դուք մեր գեղեցկուհին եք, դուք պարզապես հիանալի տեսք ունեք եւ շարունակեք փայլել, ներկայանալ ձեր գեղեցկությամբ, ինքնավստահությամբ, որովհետեւ դրա բացակայության առիթ ու պատճառ ամենևին չունեք։ Մենք այսօրվա մեր զրույցից հասկացանք, որ դուք խելացի, ինքնաբավ եւ ներկայանալի հայուհի եք ու ձեզ մեր Շուշիի ազգային տարազով մաղթում ենք հաջողություն ու սպասում հաղթանակի, թեև մասնակցությունը վերադառնալ այս մրցույթին արդեն հաղթանակ է։ Շնորհակալ ենք մեր եթերը ել ավելի գեղեցկացնելու համար։ Դե ինչ կարճատև դադարից անմիջապես հետո մենք կամփոփենք եթերը, մնացեք բարի լույսի հայերի հետ։